պետի կողմից հանձնարար կանետրվեր արգրավել դեպքի վայրում հնարավոր բոլոր տեսախցիկները եւ ուսումնասիրել այդ ինֆորմացիան։ Որևէ քայլ այդ ուղղությամբ չի կարողանալ։ Քնիչի բանավոր հայտարարության նաեւ գործում արտադրյալ տվյալներով իբր դեպքի վայրում որևէ տեսախցիկ չի հայտնաբերվել, սակայն եթե մենք այս քրեական գործը վերլուծենք Տուժովի Գրկովալյովի տվածությունքով, ապա հստակ երևում է, որ դեպքի վայրը չի սահմանափակվում միայն այդ Մայամի հյուրանոցային տարածքի հարևանությամ գտնվող տարածքով։ Նա նշում է այլ գործողություններ, այլ տարածքներ, որտեղ իբր հանդիպել են, եւ բնականաբար այդ ամբողջ տեղաշարժը պետք է տեսախցիկներով ֆիքսված լիներ։ Նրանք հանդիպել են Երևան Սիթի ձերետելի խաշմերուկում գտնվող Սիթի ումեն առետրի կենտրոնի դիմաց, որից հետո մեքենաներով նրանք եկել եւ տեղափոխվել են դեպի փոքր Մայամի կոչվող տարածք։ Այսինքն այդ ամբողջ տարածքում առկա տեսախցիկների արգրավում եւ այդ բազմակողմ ինֆորմացիայի հետազոտում տեղի չի ունեցել։ Այսինքն հանգամանքները նշում են, ուզում եք տանել խոսքը նրան, որ ոստիկանության կողմից կարճացություն էս հնարավոր է, նաեւ որովհետեւ որևէ կոնկրետ քայլ չի ձեռնարկվել լրացուցիչ ապացուցներ հավաքելու իմ պաշտպանյալի կողմից տված այդ ամբողջության վերաբերյալ հայտարարությունները ստուգել ուղղությամբ եւ հիմքում դրվել է մի անձիցություն, որը ես խնդրում եմ նաև, որպեսզի սահմանագրվի, ես ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուր քրեական գործ եւ հարուստում է եւ կամ եւ այդ գործը ուզում են դատարան ուղարկել, նաեւ դատարանները ուշադրություն դարձնեն ցուցմունք տվող անձի լինի դա ուժով թե մեղադրյալ անձի անհատական բնութագրող հատկանիշների վրա։ Կոնկրետ մեր դեպքում Իգոր Կովալյովը, ով հայտնի է որպես Շենգավիթ տարածքում, ուրեմն Շենգավիթի լյուդի տղա, ով կանք բազմաթիվ քաղաքացական գործեր Շենգավիթ վարչական շրջանի դատարաններում, մենք այդ մասին նաև ինչ որ կենք գործիքի միջը համապատասխան նյութեր պահանջել, սակայն որևէ քայլերությամբ եւս չի կատարվել։ Բազմաթիվ քրեական նաեւ քաղաքացական գործեր են քննվել Շենգավիթ վարչական տարածքի դատարանում, որտեղ որպես հայցորքում հանդես է եկել Իգոր Կովալյովի մայրը, Լյուդմիլա Կովալյովան, իր կողմից վաշխառությամբ տված գումարներից յետ ստանալու պահանջով։ Այդ մասին բազմաթիվ քաղաքացական գործեր կան։ Իմ պաշտպանյալի վերաբերյալ 2011 եւ 2012 թվականներին Շենգավիթի քննչական վարչի կողմից հարուցվել է երկու քրեական գործ, որոնցից մեկը կարճվել է մոր հետ հաշվելու հիմքով, իսկ երկրորդ քրեական գործը վերջինս դատապարտվել 2 տարի ազատագրման, սակայն պատիժը պայմանական չի դարձել։ Երկու դեպքում էլ Իգոր Կովալյովին, Իգոր Կովալյովի մասնակցությամբ, Իգոր Կովալյովին, այսինքն մեր գործող ենթադրյալ ուժողին մեղադրանքի առաջադրվել իր մոր տնից մոր ոսկեղենը գողանալու փաստի առիթով, վերջինս հայտնի ընկել իր խաղամոլությամբ, այսինքն խաղամոլության հետևանքով մեր գումարները տանուլ տվել եւ այդ գումարները հայթայթելու նպատակով ուրեմն իրենց տանից երկու դեպքում է գողություն է կատարել, գողացել է մոր ոսկիները, եւ եթե մի դեպքում մոր հետ կապ հաշվել ինքով այդ քրեական գործի վարույթը կապվել է, ապա երկրորդ դեպքում քրեական գործի առուտը վերջինս դատապարտվել է, դատապարտվել է ազատագրման 2 տարի ժամկետով, սակայն պայմանական չի կիրառվել այդ պատիժը, եւ վերջինս այդ քրեական գործի առկա տվյալներով իրեն ընդունել է իր մեղավորությունը եւ նշել է, որ գողությունը կատարել է իր անձնական տարիքների համար գումարը հայթայթելու։